2015 թվականը հոբելյանական է հայաստանյան մարզական խոշորագույն կառույցի Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի համար։ ՀԱՕԿ-ը տոնում է իր հիմնադրման 25-ամյակը։ Իսկ էլ ինչ ծննդյան տոն առանց նվերի։ Տոնական տարվա լավագույն նվերը մի ամբողջ համալիր է, ոչ միայն կազմակերպության, այլև հայկական մարզաշխարհի համար։ Ուզում եմ շնորհավորել Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի 25-ամյակի կապակցությամբ եւ շատ գեղեցիկ էր, որ այս օրը բացվեց եւ այս ամբողջ կոմպլեքսը շատ ասեմ լավ է մտածված, պայմանները իդեալական են։ Իմ կարծիքով այս կոմպլեքսում հարկավոր է միայն լավ մարզվել եւ լավ պատրաստվել, միայն հաղթանակներ սպասել այս մարզումներից։ Սեպտեմբերի 29-ին Երևանի Դավթաշեն համայնքում ազգային օլիմպիական կոմիտեների ասոցիացիայի նախագահ Շեյխ Ահմադ Ալ-Ֆահադ Ալ-Սահաբի, Եվրոպական օլիմպիական կոմիտեի նախագահ Պատրիկ Հիկեի եւ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի, Ուկրաինայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Անդրանիկ Մանուկյանի ու Տաշիր գրուպ ձեռնարկության սեփականատեր, Հայաստանի իմշամարտի ֆեդերացիայի նախագահ Սամվել Կարապետյանի մասնակցությամբ հանդիսավոր արարողությամբ բացվեց Օլիմպիավանը։ Շեյխ Ալ-Սաբահին ու Հիկեն Օլիմպիավանի բակում տնկեցին իրենց ծառերը, կտրեցին կարմիր ժապավենը, ապա ծանոթացան նորակառույց հսկայական մարզական համալիրին, որի կազմում են ՀԱՕԿ-ի նոր մասնաշենքը, օլիմպիական մարզաձևերի համար հավաքական թիմերի երկհարկանի կենտրոնը գերժամանակակից մարզադահլիճներով, վերականգնողական կենտրոնով, մարզումների ու հանգստի համար օժանդակ բոլոր հարմարություններով, լողավազանն ու հյուրանոցային համալիրը։ Արարողության վերջնամասում կատարվեց ՀԱՕԿ-ի 25-ամյակին նվիրված դրոշմանիշների մարման կարգը։ Նամականիշների վրա պատկերված է ՀԱՕԿ-ի նոր մասնաշենքը, ինչպես նաև 25-ամյակին նվիրված լոգոտիպը։ Այս ամենից հետո տոնակատարությունները տեղափոխվեցին Ազատության հրապարակ ու Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի ու բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենք։ Այնտեղ նախ ցուցադրական ելույթներ էին ունենում տարբեր մարզաձևերի ներկայացուցիչները, ապա հրապարակում հավաքվածների բուռն ծափող ներքո պատվավոր հյուրերը, 25 երկրներից ժամանած ազգային օլիմպիական կոմիտեների ներկայացուցիչներն ու սպորտային մեր պարծանքները անցան կարմիր գորգով, մասնակցելու հանդիսավոր նիստին, որի ընթացքում ողջույնի ու շնորհավորանքի խոսքեր հնչեցին, տրվեցին գերատեսչական պարգևներ։ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը վստահություն հայտնեց, որ մեր սպորտային երազանքներն իրականություն են դառնալու։ Ինչ որ արել եմ, քիչ է, ելի եմ անելու եւ ամենակարևորը գնահատականը տալիս է ժողովուրդը եւ մարզաշխարհը։ Նորից եմ ասում, ինչ որ արել եմ, ավելի շատ եմ անելու։ Մնալին է գործը եւ ամենակարևորը մենք տաղանդավոր ազգ ենք, հարկավոր է պայման և հնարավորություն և արդյունքները օր-օրի դա երևան է և երևում է։ Եվ իհարկե մենք պատրաստում ենք 2018 թվականի օլիմպիական խաղերին և իհարկե արդեն դուք բոլոր դեր գիտեք, որ ավելի լավ է լինելու գաստը, որը եղել է Անգլիայում։ Ազգային օլիմպիական կոմիտեների ասոցիացիայի նախագահ Շեյխ Ահմադ Ալ-Ֆահադ Ալ-Սահաբն իր խոսքում նշեց, որ տպավորված է կատարված աշխատանքով ու անձամբ կպարգևատրի Ռիո 2016-ի մեր առաջին մեդալակրին։ Շեյխը նաև շնորհակալություն հայտնեց չափազանց ջերմ ընդունելության համար։ Շնորհակալություն եմ հայտնում ազգային օլիմպիական կոմիտեների այն ներկայացուցիչներին, ովքեր ժամանակ են գտել եւ ներկայ են այս միջոցառմանը, ինչպես նաեւ Գագիկ Ծառուկյանին այսքան ջերմ ընդունելության համար։ Հայաստանում ամեն ինչ շատ լավ է։ Ես այստեղ ունեմ միայն մեկ խնդիր։ Ձեր երկրի ուտեստները շատ համեղ են եւ չեմ կարողանում հրաժարվել դրանցից, ու արդեն մի քանի կիլոգրամ քաշ եմ ավելացրել։